Բանախոսներ Նարեկ Թորվանյանն ու Սյուզաննա Սողոմոնյանը կարևորել են քաղաքացիական հասարակության կազմակերպությունների դերը մշտադիտարկման և հանրային մասնակցության խթանման գործում։ Դասընթացի առանձին մոդուլ նվիրված է եղել նաև մեդիագրագիտությանը և ընտրությունների ընթացքում ապատեղեկատվության բացահայտման գործիքներին։ Բանախոսները ներկայացրել են հայկական մեդիա միջավայրում ապատեղեկատվության և քարոզչության տարբերակման մեխանիզմները։ Մեդիա դաշտում շատ է ապատեղեկատվությունը, հիմնականում ապատեղեկատվությունը շատ կեղտոտ ձևով է իրականացվում, քանի որ մարդիկ հիմնականում չեն կարող հասկանալ դա արհեստական բանականությունն է, թե ինչ որ չար մարդկանց կողմից ստեղծված կոնտենտ է։ Հիմնականում պայքարելու մի քանի տարբերակներ կան։ Ամենաառաջինը նախ ստուգված տեղեկատվություն կարդալը հավաստի աղբյուրներից, այսինքն այդ կապույտ գալչկայով ալիքներին վստահել, քանի որ չեն հետաքրքրվում, հետևաբար ինչքան շատ ինֆորմացնես, այդքան ավելի ճիշտ կկազմակերպվի ոչ միայն ընտրական, այլ նաև հասարակական առողջ բանաձևերը։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։